Ես ինչ հետաքրքիր սկիր բան ու։ Էսի ես օձանելիք եմ արտադրում։ Հա, իսկ քարտումը հումք կփերում եմ էստեղ։ Սիրիահայ մշակույթի շունչը Երևանում խորագրով բարեգործական երկօրյա ցուցահանդես տոնավաճառի մասնակիցներն այսօր հատուկ հյուր ունեին։ Սիրիահայ գործարարները վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին ներկայացրին իրենց ձեռքի աշխատանքները, պատմեցին իրենց գործունեության մասին։ Նիկոլ Փաշինյանը հորդորեց անկեղծ ու անկաշկանդ խոսել։ Ո՞նց են գործերը ձեր։ Փարք հաճո։ Լավ աշխատել է։ Մի կերպ փարք քիչ։ Չէ, պարտադիր չի բան անեք։ Հա, ասեք այն ինչ կա։ Հացի փողը վաստակ եք։ Ես ոչ մի ազին կմնամ դուք։ Պարծով եք մնա։ Այո, այո։ Երևանի հյուսիսային Պողոտայում 50-ից ավելի տաղավարներում այցելուները կարող են ձեռք բերել սիրիահայերի պատրաստած զարդեր, ձեռագործ եւ այլ հետաքրքիր աշխատանքներ, նաեւ քաղցրահամ խորտիկներ եւ արևելքի համային բազմազանությամբ պատրաստված ուտեստներ։ Նիկոլ Փաշինյանին եւս հյուրասիրեցին։ Մեր սիրիական տղվազները շնորհակալություն։ Անուսիլա, ռամեցեք։ Լավ, լավ, մի բան կնախընտրեք, կինանայ։ Եթե վճարելով կլինի, հա։ Ես ուզեմ որպես վաղեմի բարեկամ նվեր։ Չէ, դներեք չեմ կարող։ Ինչու՞ համար։ Նույն պատկերը մյուս տաղավարներում էլ կրկնվեց, սակայն վարչապետի պաշտոնակատարը որևէ մեկից նվեր չվերցրեց, փոխարենը բոլոր ցանկացողների հետ լուսանկարվեց, իսկ այդպիսիք ամեն քայլափոխին էին։ Լավ է, լավ է, ցույց։ Լավ, դիսկանք մեր հայրենիքն է, բայց մեկ բան կխնդրեմ, ավելի լավ գործի արիտները լա մեր երդասարտությունը չի խախտել դուրս։ Այո։ Միակ մտահոգությունն ես ասեմ։ Սիրիահայ գործարարներին այլ հարցել է հուզում թեթևացնել հատկապես սկսնակ բիզնեսի հարկային բեռը։ Նիկոլ Փաշինյանն ասաց, այժմ հարկային օրենսգրքի փոփոխություններ են պատրաստում։ Նախատեսում են միկրոբիզնեսն ընդհանրապես ազատել հարկերից։ Առևտրաշրջանառության շեմը դեռ չեն որոշել, սակայն դիտարկում են 20 կամ 24 միլիոն դրամի տարբերակը, այսինքն այդ սահմաններում գործող բիզնեսն ընդհանրապես կազատվի հարկերից։ Բայց այս դեպքում ընդգծեց Նիկոլ Փաշինյանը, շատ կարևոր է, որ գործարարն ազնիվ լինի եւ օրենքի շրջանակում գործի։ Կրթական բնակարանների խնդիրներ, աշխատանքի ապահովման, սրանք անշուշտ դժվար լուծելի խնդիրներ են, բայց մենք մեր լավագույնը անում ենք։ Ձեռագործ աշխատանքով զբաղվող սիրիահայերի խնդրանքով նախարարությունը Հյուսիսային Պողոտայի գետնանցումում գործող Տաշիր Սթրիթ առևտրի կենտրոնի հետ համաձայնության է եկել եւ նրանց մի մասին տարածք է հատկացրել այդտեղ։ Շուրջ 4 տասնյակ, ուրեմն սիրիահայերի կտրամադրվեն տաղավարներ առաջին 3 ամիսներ անվճար, այնուհետեւ 30,000 դրամ ընդհանմենը վճարով։ Սիրիահայերին արտոնություններ տալու հարցն էլ մշտապես նախարարության ուշադրության կենտրոնում է։ Անի Ռապյան, Երկիրն այսօր։